Ես որ Լեննական եմ գալիս, իմ սեր խանութներից մեկը էտի Գուգո Գագոնա, եթե տեղյակ եք իհարկե, եթե Լեննականից եք, ես կողքից Անուշիկն է գոռում։ Այնքան հատ գոռում է։ Նես չար աղջիկա։ Հիմա ձեզ ցույց տամ, թե այսօր ինչ եմ առել այդ ունիկալ խանութից։ Լարա! Դեզիկ լանո։ Մի ոպե դնեմ։ Լդեզիկ ինչ լավնա։ Հա, այսի մեյքափի համար եմ առել։ Ճիշտ է, կտա մեկ-մեկ անյասը կդնի, բայց սենց մեյքափից համար թույն աբադոկ։ Ընդամենը 300 դրամ։ 300 դրամ։ Գտել եմ ստեղից գլոս, սովորական գլոս եմ գտել, փայլ, որ չեմ գտել ոչ մի տեղից, էլի 300 դրամ։ Այս սումկաներից, այս սումկաներից ընդամենը 1000 դրամ, 1000 դրամ, հասկանում եք, այ։ Ու իհարկե բումաժնիկ, պարտադիր ամեն տարի Գուգո Գագոյից ես ինձ բումաժնիկ եմ առնում 1500 դրամով։ Հա, ես թանկանոց ոչ մի բաներ չեմ սիրում առնել։ Այս զակոկեքը ընդամենը 300 դրամ։ Լսի, բայց իրանք իրանք ընկերություն էին անունից։ Oh my god, Դանիլա, դի։ Ընդամենը 300 դրամ, ես գժվում եմ ես խանութի համար։ Գուգո Գագո forever։ Ու իհարկե իհարկե այս փոքր բաները երեխեքի համար եմ առել, իրանք գժվում են այս բաների համար, հիմա ցույց տամ ձեզ։ Ես է։ Մի ռոպե։ Այ, ահա։ Դուր։ Այ, դեսակ գժվեցին։ Մի հատ Անյային, մի հատ Նոյին։ Բայց քեզ էլ քո մերը թող առնի։ Այսօրվա գնումներս այսքան են, դեռ 7 օր էստեղ եմ լինելու, դեռ կհասցնեմ լիքը բաներ առնել։